Բաքուն այս պահին աննախանձելի ընտրության առջև է։ Լեռնային Ղարաբաղի խաղաղության հեռանկարները երկօրյա միջազգային գիտաժողովում հայտնեց Չետմ Հաուզի Ռուսաստանի և Եվրասիայի ծրագրի գիտաշխատող Caucasus Survey ամսագրի գլխավոր խմբագիր Լորենս Բրոուերսը, ներկայացնելով իր հեղինակած զեկույցը։ Բաքվի տեսակետից, եթե ԵԱՀԿ Մինսկի գործընթացը շարունակվի մինչև տրամաբանական եզրահանգումը, ապա Ադրբեջանում մտահոգվում են, որ ի վերջո կլինի վավերացված անջատում, ուստի քայլ առ քայլ փորձում են հետաձգել Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշումը։ Բայց եթե այս գործընթացն անժամկետ շարունակվի, Լեռնային Ղարաբաղի նկատմամբ հայկական վերահսկողությունը էլ ավելի կամրապնդվի, եւ ժամանակի ընթացքում ավելի քիչ հավանական կդառնա տարածքների տեղահանված ադրբեջանցիների վերադարձը։ Թույլ տալ, որ այս գործընթացը օրինականացնի պետության հատվածավորումը, թե պարզապես կանգնել և սպասել, ինչպես է ամրապնդվում հայկական վերահսկողությունը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ 2014-ից ադրբեջանցիները դիտարկում են արևմուտքի արձագանքի մասշտաբը արևելյան Ուկրաինայի հակամարտությանը և նմանացնելով այն իրենց կոնֆլիկտին համարում են, որ այստեղ կա երկակի ստանդարտ։ Սա աղավաղել այն պատկերը, թե կա իրավական միասնական մոտեցում, որից Ադրբեջանը կարող էր օգուտ քաղել։ Հենց այս նպատակով Ադրբեջանը միլիոնավոր դոլարներ է ծախսել այսպես կոչված խավիարային դիվանագիտության մեջ և ամրապնդել այն դիրքորոշումը, որ հակամարտության ռազմական լուծման դեպքում միջազգային հետևանքները մեծ չեն լինի։ Այս անորոշ հեռանկարի պատճառով Ադրբեջանը կասկածելի վերաբերմունք ունի ԵԱՀԿ Մինսկի գործընթացի նկատմամբ։ Ադրբեջանը իր ռեսուրսներով, ներուժով, կարողություններով փորձում է պարտադրել Հայաստանին գնալ զիջումների, անընդհատ համեմատելով Հայաստանի պետական բյուջեն սեփական ռազմական բյուջեի հետ, ասաց Caucasus Survey ամսագրի գլխավոր խմբագիրն հավելելով. Նավթի աճի տարիներին շրջանառվում էր այն գաղափարը, որ պատերազմի ռիսկերը պետք է փոխարինել Հայաստանը սնանկացնելու այլ ընտրանքով։ Ամրապնդվում էր նաև այն տպավորությունը, որ եթե Ադրբեջանը պարտվեց ճակատամարտը, ապա կհաղթի Հայաստանի հետ սառը պատերազմը։ Ըստ Բրոուերսի, 2010 թվականից հոգեբանական կոմֆորտի այս գոտին խաթարվել է։ Տարածաշրջանում տեղի ունեցած իրադարձությունները, արաբական գարունը, Սիրիայի քաղաքացիական պատերազմը, Իրանի հետ միջուկային համաձայնագիրը անհարմարություններ ստեղծեցին Ադրբեջանի համար։ 2014 թվականից Ադրբեջանը սկսեց խոսել կրակելու մասին։ Սահմանագծում լարվածության ավելացումը Հայաստանի հետ բանակցություններում հիմնական լծակը համարեց։ Իսկ արդեն 2016-ի ապրիլին ձեռնարկած ռազմական գործողությունները փորձեր հարցեր լուծել միանգամից մի քանի ուղություններով։ Առաջին գործոնը նավթի գների անկումն էր, այն հրատապ դարձրեց ռազմական ծախսերն արդարացնելու կարիքը։ Երկրորդ գործոնը ռուս-թուրքական հարաբերությունների խաթարումն էր։ 2016-ի ապրիլին միջազգային հանրությունից մեկ ուսացած Թուրքիայի բարոյական աջակցությունն Ադրբեջանին իրոք մեծ էր։ Էրդողանը միակն էր, որ կոչ չարեց դադարեցնել ռազմական գործողությունները, այլ հայտարարեց, որ պատրաստ է Ադրբեջանի կողքին մինչև վերջ կանգնել։ Երրորդ գործոնը Լավրովյան ծրագիրն էր, որ կողմերին ներկայացվել էր 2015-ին։ Ադրբեջանը հնարավոր էր համարել, որ ճնշումն ուժեղացնելով կարող է Հայաստանին ստիպել ընդունել այն։ Ադրբեջանցի մի քանի բարձրաստիճան պաշտոնյաներ դրական էին արտահայտվել Լավրովյան ծրագրի մասին։ Ըստ երևույթին դա նախատեսում էր հիմնարար սկզբունքների փուլային կատարում։ Ավելի բացասական էր հայաստանյան գործիչների արձագանքը։ Ըստ այդմ փուլային և փաթեթային մոտեցումների միջև հակասությունը շարունակվում է, և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը լուծված չէր Լավրովի առաջարկած քայլերի հերթականության մեջ։ Հնարավոր է Բաքուն տեսնում էր, որ այդ պահին ռազմական լարվածությունն ավելացնելը Երևանին կստիպի ընդունել Լավրովի ծրագիրը և հասնել իդեալական սցենարի։
Տևական ժամանակ է ինքնավարության վերաբերյալ հռետորական խոստումներ են լսում, սակայն 25 տարիների ընթացքում Ադրբեջանը գոնե մի փաստաթուղթ չներկայացրեց, որի մեջ մանրամասն կներկայացներ ինքնավարության մասին իր առաջարկը Ղարաբաղի հայերին, նշեց բանախոսը։ Հետո ընդգծեց Ադրբեջանում քաղաքականություն ապահովող կարևոր գործոնը ռեժիմի անվտանգությունն է, հիշեցնելով Ադրբեջանը հետխորհրդային միակ երկիրն է, որ օրենքով ընդունել է դինաստիայի իրավահաջորդությունը։ Ազատությունը զեկուցողից հետաքրքրվեց, որքանով է կարևորում Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի օրերս կատարած այցը Վաշինգտոն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դրա կապակցությամբ Բաքուն բողոքի նոտա էր հղել Վաշինգտոնին։ Լորենս Բրոուերսը հերվից եկավ, հիշելով նախ բլոգեր Ալեքսանդր Լապշինի դեպքը, երբ վերջինս ձերբակալվեց Լեռնային Ղարաբաղ այցելելուց հետո։ There is an ongoing kind of campaign to get sub-state legislatures and senates to recognize or to issue resolutions in support of the Nagorno-Karabakh Republic. Շատ ավելի կարևոր է, որ Լեռնային Ղարաբաղ այցելելու սահմանափակում չառաջանա մարդկանց մոտ։ Իսկ ինչ վերաբերում է Բակո Սահակյանի այցին, ապա չեմ կարծում, որ այն ինչ-որ բան կփոխի։ Այդուհանդերձ ես կարծում եմ, կարևոր է, որ Ղարաբաղի ժողովուրդը աշխարհին ներկայանալու և տարբեր ունկնդիրների մոտ արտահայտվելու ավելի լայն հնարավորություն ունենա։ Դա է հիմնական պահանջը հակամարտության լուծման ապագայի համար։ A basic requirement for any future solution.